Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուց ենք հասարակական գործիչ Դավիթ Աղաջանյանի հետ։ Ողջույն, պարոն Աղաջանյան, ինչպե՞ս եք։ Լավ, մերսի։ Պարոն Աղաջանյան, կխնդրեմ ներկայացնել, թե ինչ գործնություն եք ծավալել Մոսկվայում, քանի որ բազմաթիվ հոդվածներից, ինչպես նաև տեսանյութերից գիտենք, որ լայն գործնություն եք ծավալում հիմնականում հայագիտական թեմաներով, կխնդրեմ ներկայացնել։ Մի քանի տարբեր ուղղություններով եմ հիմնականում գործում, կարելի ասել մշակույթ, սպորտ եւ հայապահպանություն։ Եթե հայապահպանություն, այսպես ասեմ, հա, կազմակերպում հայոց պատմության, մշակույթի դասընթացներ, դասախոսություններ, հայրենասիրական երեկոներ, մեր տիր հայագիտական կենտրոնի շրջանակներում եւ ընդհանրապես երաժշտություն, մի փոքր այսպես լայն է, քիչ-քիչ եւի բացենք։ Մշակութային միջոցառումների վերաբերյալ ինչ միջոցառումներ եք արել եւ նաեւ գիտենք, որ բարեգործական միջոցառումներ եք արել։ Դրանք որտեղ են ուղվում, ինչ նպատակով են օգտագործում այդ գումարները։ Դե բարեգործական այս վերջին մոտ 3.5 ամիսը ամեն օր ենք դրանով զբաղվում, մինչեւ այդ էլ զբաղվել ենք տարբեր ուղություններով, որտեղ որ հնարավորություն ենք ունեցել այսպես ծածկելու, շատ երկար կլինի, էլի, որ ծավալվեմ։ Վերջին 3.5 ամիսների ընթացքում 3 ուղությամբ են գործել, եթե դա համարում ենք այսպես բարեգործական գործունեություն։ Առաջինը դա օգնություն մեր դիրքապահ սահմանապահ եղբայրներին, թե պատերազմի ժամանակ, թե հետո, տակ հագուստից, սննդից սկսած, վերջացրած իմ նախաձեռնությամբ Հայաստանում այսպես մեծ շարժում դարձած պատերազմի ժամանակ քողարկող ցանցերով, որոնք պարզվեց շատ անհրաժեշտ էին, որ 500-ից ավել, մոտ 6-3-ի վրա գործել ենք, մոտ 1000 կամավորներ, 35-ից ավել կենտրոններում, այդ թվում դպրոցներից սկսած, վերջացրած ֆիլհարմոնիկ նվագախմբի, այդ հանդերձասրահով, օպերայի բեմը եւ տարբեր գրադարաններ եւ այլն։ Դա մեկ, երկրորդը զոհված ինձ առայողների ընտանիքներին, ծանր վիրավոր, անհետորած զինվորների ընտանիքներին հումանիտար օգնություն, սկսած սննդից, վերջացրած երեխաներին ինչ-որ նվերներ, խաղալիքներ, խաղեր եւ այլն, զարգացնող գրքեր։ Երրորդն էլ դա Արցախից, այսպես չասեմ, Հայաստան եկած էլի, այդ ռազմական գործողությունները, որտեղ տեղի են ունեցել, այդտեղի բնակչությունը, ովքեր որ ապաստանել են Երևանում եւ այս մոտիկ մարզերում, Երևանի սահմանամերձ մարզերում, ինչքան հնարավոր է հագուստով, սնունդով եւ այլն մինչեւ այսօր էլ օգնություն են ցուցաբերում, համագործակցում ենք տարբեր այլ հասարակական շարժումների, կազմակերպությունների հետ եւ ագին հաջողությամբ ստացվում է։ Ճիշտ է, պատերազմի ավարտից հետո շատ թուլացավ այդ ամենը, բայց մինչև հիմա գործում ենք։ Հենց դա էի ուզում հարցնել, թե հետ պատերազմական շրջանում արդեն ինչ նախաձեռնություններ եք ունենալու, կան արդյոք նախատեսված ինչ-որ բաներ զինվորների կամ այս պատերազմական իրավիճակում արցախցիների հետ կապված։ Դե մեր այս զայնագրությունից մեկ օր առաջ, 3 երեկոյան, ուղարկել ենք Արավուսի դիրքեր, ուղարկել ենք Ալաշան, Մաղավուս, այսպես օրը մեջ 3 օրը մեկ ուղարկում ենք, էլի, սկսած թեյ, սուրճ, ծխախոտից վերջացրած տաք շորերով, գլխարկներ, զուգագուլպաներ, տակաշորեր, ռազմահագուստը, ֆորման, բուշլատներ, տաք ծածկոցներ, ամեն ինչ, էլի։ Պարոն Աղաջանյան, վերջերս եւս մեկ մշակութային միջոցառում կազմակերպվեց Երևանում, որի, այսպես ասած, նախաձեռնողը հենց դուք էիք, Հայկազ Խաչատրյանի կտավների ցուցադրությունն էր։ Ինչու էիք որոշել դա անել Երևանում ու հենց Չարենցի անվան թանգարանում։ Արդյոք ինչ-որ խորհուրդ ուներ դա ձեզ համար։ Հայկազ Խաչատրյանի հետ կապված ասեմ նախև առաջ, որ ես իր գաղափարների կրողն եմ, ազգային միացյալ կուսակցության այդ այսպես կանոնադրությունը համար շատ կարևոր այսպես գրքույկ է, որտեղ մի քանի ընդհանրապես
էջեն, բայց դրա մեջ մեծ գաղափարախոսություն կա ուժեղ հայկական պետության մասին, ինքնիշխան պետության, եւ հայկազին ճանաչել եմ թե որպես գաղափարախոս, թե որպես արվեստագետ, որտեվ նա այգին մեծ գործ է արել որպես արվեստի գործիչ, եւ իր կտավները տեսնելով անընդհատ մտածում էի, որ պետք է մի բան կազմակերպել, մարդկանց ցույց տալ, որտեվ իրոք լավն են, հետո հայկազի մասին նաեւ որպես նկարիչ շատ բան կա ասելու։ Եվ այս անգամ, այսպես ոնց որ նոր տարին որոշեցի սկսեմ մի քանի հասարակական միջոցառումներով, առաջինը մեր ավանդական երթներ Պանթեոն Եռաբլուրտի ձեռնակաբերդ հունվարի 3-ին, եւ դրանից մոտ 2 շաբաթ անց կազմակերպեցի գրականության արվեստի թանգարանում արդեն հայկազի կտավների ցուցահանդեսը, այն բացառիկ էր նրանով, որ առաջին անգամ էին ցուցադրվում, այսինքն հայկազը մահացել է 89 թվականին, մինչ այդ եւ հետո ոչ միտեղ այդպիսի բան չի եղել։ Իսկ գրականության արվեստի թանգարանը էլի չէի ընտրել պատահական, ուղղակի այդ թանգարանը առաջինը ես շատ եմ սիրում, իրեն որպես այսպես կենտրոն, ազգային կենտրոն նույնիսկ, այնտեղ եմ պահվում իմ սիրելի հայ գործիչների, Միքայել Նալբանդյանի, Ռաֆայել Պատկանյանի, Ռաֆու Տերյանի եւ այլ գործիչների անձնական իրեր, դրա համար այդպես շատ կարեւոր է մի խոսքով դա, այն մարդիկ, ովքեր այնտեղ գնացել են, ուսումնասիրել են միայն ցուցադրած մասը, ինչ կա այնտեղ, դա շատ կարևոր թանգարան է, ու ես ուզում եի հենց այդտեղ լիներ դա, ու մեր պարոն Վարդանյանը, ով իմ լավ ընկերն է, միջնորդեց, աջակցեց, որպեսզի այդպես էլ լինի, եւ կարողացանք դա իրականացնել։ Ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, որ նպատակ ունեք հայությանը համախմբել ազգային գաղափարների շուրջ։ Ինչպես եք տեսնում այս համախմբում, արդյոք միայն Արևելյան Հայաստանը, թե դա ներառում է ամբողջ հայկական լեռնաշխարհ, Արևմտյան Հայաստան, Ջավախ եւ այլն։ Խնդրեմ ներկայացնել ձեր տեսակետը։ Դե միասնական Հայաստանի գաղափարը ընդհանրապես մեզ այսօր շատ չի հերիքում այդ միասնականությունը։ Մեզ անընդհատ բաժանում են, այսպես շատ լավ է, որ կան տարբեր կուսակցություններ, տարբեր քաղաքական հասարակական հայացքներ, բայց գլխավոր հարցում, ինչպես ես ասացի արդեն, ուժեղ ինքնիշխան Հայաստանի հետ կապված բոլորը, թե այսպես սոցիալիստները, կոմունիստները, սկսենք այդտեղից էլի, ժողովրդավար կազմակերպությունները, լիբերալները, պահպանողականները, բոլորը կարծում եմ պիտի լինեն միաձայն, չպիտի լինի ինչ-որ ուժ, որ պատկերացնում որ Հայաստանի Հանրապետությունը պետք է լուծարվի եւ ինչ-որ մեկ այլ պետության մեջ լինի, եւ այսպիսի աբսուրդ բաներ լսում ես շատ ճանաչված քաղաքական գործիչներից, այսինքն դա առաջին խնդիրն է, իսկ երբ որ այդ հարցը արդեն մենք կարողանանք այդ մեծ խոչընդոտը հաղթարել, հասնել այդ միասնական մոտեցման գոնե մեկ գլխավոր հարցում, մեր պետականության հարցում, արդեն դրանից հետո պետք է բնականաբար ավելի նոր նպատակ դնել, բոլորս էլ երազում ենք մեր պատմական հայրենիքի վերադարձի մասին, բայց պետք է մի հատ պատրաստ լինենք դրան նոր, հետո արդեն սկսենք ընդլայնել մեր ներկա Հայաստանի Հանրապետության սահմանները, այնտեղ ավելացնելով մեր պատմական հայկական հողերը, որոնց մեջ մտնում են բոլոր այն հողերը, որոնց մասին դուք ասում եք, եւ մենք ունենք իրավական, բարոյական բոլոր իրավունքները դա անելու։ Այ ինչպես եք տեսնում այդ հետ վերադարձը, ինչպես մենք կարող ենք դա անել ըստ ձեզ։ Դե ես քանի որ գիտենք, որ նաև բավականին շատ ուսումնասիրել եք այս թեման, ինչպես նաև հենց Ռուսաստանում դուք Հայաստանին վերաբերող ռուսերեն գրքեր եք տարածել եւ փորձել եք հրախուսել սա։ Խնդրեմ նաև ձեր կարծիքը այս մասով։ Ես չեմ ուզում, հա, ասել ինչպես եմ ես դա պատկերացնում։ Ես պատկերացնում եմ, ինչ մենք պիտի անենք, որ կարողանանք դրա մասին ռեալ մտածել, իրապես լինենք, էլի։ Ասենք, ասել շատ բան կարելի է, բայց եթե մենք ուզում ենք իրոք ինչ-որ նպատակի հասնել, մենք հաստատ պիտի լինենք միասնական ուժեղ հայկական պետականության հարցում բոլորս։ Այ հիմա համար մեկ խնդիրը դա է։ Երբ որ հասնենք դրան, այդ ժամանակ արդեն ավելի լավ ճանապարհներ հաստատ կնշմարվեն, քան այն ճանապարհները, որոնց մասին ես կարող եմ հիմա խոսել եւ այսպես զբաղացնել մեր ժամանակը։
Իսկ ինչպես եք տեսնում օրինակ ռազմաարդյունաբերության զարգացում, արդյոք մենք կարող ենք դրանով հասնել օրինակ Արցախի կորցված տարածքների հետ վերադարձին, այն տարածքների, որոնք որ օկուպացվել են Ադրբեջանի կողմից։ Ընդհանրապես Հայաստանի 70-80% օկուպացված է տարբեր պետությունների կողմից։ Դրա համար եթե խոսում ենք օկուպացված լինելու մասին, չկենտրոնանանք Ադրբեջանի վրա։ Ուղղակի այդ հարցը հիմա շատ սուր է, թարմ է, դրա համար են շատերը այդպես հարցը դնում։ Իսկ ինչ մնում է ռազմաարդյունաբերության զարգացմանը, եկեք այսպիսի մի ավելի փիլիսոփայական մոտեցում տամ։ Ընդհանրապես բոլոր ճյուղերը պիտի զարգանան, մեր ազգը բացառիկ է իր մշակույթով և մեր պատմությամբ, այդ պատճառով կարծում եմ հիմնականում պետք է սկսել այդտեղից, այսինքն սահմանում կանգնած զինվորը պետք է քաջ գիտակցի իր պատմությունը, իր մշակույթը և այն մարդիկ, ովքեր զբաղվում են առողջապահությամբ, տրանսպորտով, մշակույթով, պաշտպանությամբ, մեր պետությամբ, մնացած բոլոր գերատեսչություններով, առնվազն գումարած 50%, եթե ոչ ավել, շատ գիտելիքներ պիտի ունենան մեր ազգային արժեքների մասին։ Երբ որ դա լինի, արդեն հայրենասիրությունը կլինի ավելի շոշափելի, մարդը հստակ կիմանա, թե ինչու է սիրում իր հայրենիքը, բացի այդ բնական հողը, ջուրը և այլը, կիմանա ինչ կարևոր մենք գործ ունենք այս աշխարհում արած և անելիք, դրա համար դա մեզ մեծ շարժառիթ կտա, որպեսզի առաջ շարժվենք և ոչ միայն ռազմաարդյունաբերության, բոլոր ոլորտներում, կրթություն, գիտություն, ամեն, սպորտ, մենք պիտի ամեն ինչում ուժեղանանք, այսինքն պետք է կենտրոնանալ տարբեր, ամեն մարդ պիտի զբաղվի այն գործով, որով ինքը շատ լավ է զբաղվում, ու ձեր հարցին պատասխանելով այսպես եզրափակեմ, առաջինը պիտի լինի սեր դեպի Հայաստանը և հայրենիքը, նվիրվածություն և պետք է մենք ճանաչենք աշխարհը, պետք է սիրենք մարդկանց, բայց պետք է միշտ հիմնվենք մեր հայրենիքի վրա, այսինքն ոնց որ ճանաչում ես համաշխարհային արվեստը, սիրում ես, բայց քո հիմքերը հայկական արվեստի կարող ես դու էլի հայ արվեստագետ ես, օրինակ եթե արվեստագետ ես, ինչպեսին օրինակ Մինա Սավետիսյանն էր, հա, կամ օրինակի համար Հովհաննես Շիրազը իր գործի մեջ, Ավետիք Իսահակյանը, այդպես մենք պիտի այդպես ցկտենք, այդպիսի մարդիկ լինել, այդպիսի հասարակություն պիտի ունենանք, այդ ժամանակ արդեն այնպիսի դռներ մեր առջև կբացվեն, որ հիմա մենք չենք է կարող ձեր հետ այստեղ պատկերացնել։ Պարոն Աղաջանյան, արդեն հետպատերազմական շրջանում ինչ գործողություններ կարող ենք կատարել, որպեսզի դուրս գանք այս իրավիճակից, դա կլինի մշակութային, սպորտային, կխնդրեմ ներկայացնել ձեր տեսակետը։ Ես փորձում եմ իմ սեփական օրինակով այսպես այդ հարցին պատասխանել գործերով։ Հենց ամսի 3-ի հետ իմ նախաձեռնությունը, այդ ավանդական արշավը դեպի Պանթեոն Եռաբլուրցի ձեռնակաբերդ, 17-ի Հայկաս Խաչատրյանի ցուցահանդեսը, որտեղ ներկային բավական իրարամերժ քաղաքական ուժերի գործիչներ ու շատ հանգիստ մի սենյակում կանգնած այսպես լսում էին Հայկազի մասին, դա ոնց որ ազդակներ է, որ ստանում ես, որ ամեն ինչ այնքան էլ վատ չէ, նույնիսկ շատ լավ բաներ կան, պարզապես պետք է աշխատել այդ լավ բաները այսպես բացահայտելու, ավելի այսպես դրան այսպես կրակը ավելի ուժեղացնելու էլի ուղղությամբ։ Կարծում եմ ամենաառաջի բանը, որը մեզ կարթնացնի մեր հասարակությանը, դա տնտեսական աճի մասին մի քիչ դժվար է խոսել, ես տնտեսագետ չեմ, համար կարծում եմ մի փոքր ավելի ժամանակ է պետք։ Տնտեսական աճի հետ մեկտեղ պետք է մենք մշակույթը առաջ տանենք։ Հասարակության մեջ ինչը կոգևորի մարդկանց։ Արվեստը, մշակույթը, և պետք է դա մատուցվի շատ ժամանակակից ձևով, որպեսզի լինին այսօրվա մարդկանց համար, երիտասարդության համար, պատանիների համար լինի հետաքրքիր։ Իսկ կան ինչ-որ նախաձեռնություններ, որոնցով որ հանդես կգաք ապագայում, ինչ նպատակներ ունեք ապագայի հետ կապված։ Ապագայի հետ տարբեր նախաձեռնություններ կան, որ արդեն այսպես ծրագրված են, բայց մոտակա գործունեությունը կապված է լինելու բակային մարմնամարզությունը զարգացնելու հետ, Երևանի, սկզբից Երևանի, հետո հուսամ կանցնենք արդեն մարզերին, բակերում, թաղապետարանների այսպես տարածքներում կազմակերպել workout տիպի մարզահրապարակներ, որպեսզի
երիտասարդները եւ ոչ միայն երիտասարդները կարողանան անվճար ազատ պայմաններում մարզվել, երբ ցանկանում են։ Նպատակ ունեք նաեւ կոփել նրանց։ Այսպես ասեմ, հա, պետք է յուրաքանչյուր մարդ պետք է ունենա ինքնատիրապետում այդ դիսցիպլինա ասվածը, եւ լավագույն, դրա լավագույն զարգացնելու միջոցներից մեկը հենց սպորտն է, որտեղ սպորտը արդեն քեզ դրթում է, եւ մարզվող մարդը բոլորը չէ, բայց մեծ մասը արդեն սկսում են ուշադրություն դարձնել իրենք ինչ են ուտում, որ երբ են քնում, երբ են արթնանում, չաշված այդ աշխատանքի ժամը, հա, որ մարդիկ ստիպված արթնանում են այս ժամին, որովհետեւ այդ ժամին նրանք պիտի չուշանան գործից, այլ որ մարդը ինքնատիրապետումը զարգացնի, ճիշտ ծնվի, ճիշտ ապրի իր առօրյան եւ անընդհատ մարզվի։ Այստեղ հարցը դրված է ընդհանուր մարդու տեսակի, որակի բարձրացման վրա։ Եվ երբ որ այդ մարդը ավելի որակյալ իր տեսակով արդեն մոտենա մշակույթին, արվեստին, կարևոր չէ, էլի այս դասական կլինի դա, թե ինչ որ մի ժամանակակից ժանը, արդեն մարդը ավելի է, այդ որակը ավելի է բարձրանում, հետո ավելի, եւ այդպիսի մարդիկ բնականաբար այդպիսի հասարակությունը կլինի շատ ավելի դժվար այն մարդկանց համար, այն պետությունների, որոնք ուզենան խոցել մեզ։ Լինելով հասարակական գործիչ, հիմնականում նաեւ շփվել եք երիտասարդ ցերունդի հետ, ինչ եք կարծում հայրենասիրության մակարդակը ինչ աստիճանի վրա է հենց երիտասարդ ցերունդի միջև 25-26 տարեկան։ Եթե երկու մասի է բաժանված մեր հասարակությունը, իմ կարծիքով, ես չեմ ուզում, բաժանեմ, բոլորս էլ մենք մի ընտանիք ենք, մի ազգ ենք, բայց մի մասը այսպիսի են, ոնց որ ընտանիքի մի մասը լինում է աշխատասեր օրինակի համար, մի մասը հեշտ չի սիրում, էլի ոչինչ անել, եւ ամեզ մոտ էլ այդպես է, մի մասը շատ հայրենասեր են, ազգային են, անընդհատ փնտրում են ինչ-որ տեղ, որտեղ իրեն կարող են օգտակար լինել, իրենց ամբողջ ազատ ժամանակը տրամադրում են ինչ-որ հայնոպաստ գործերի, իսկ մյուս մասը միայն մտածում են հիմնականում իրենց այսպես սեփական, անձնական բարեկեցության մասին, եւ այդքան չեն էլ այսպես սրտացավ չեն մեր երկրի, պետության այսպես վաղվա օրվա համար։ Կարող ենք ենթադրել, որ դուք ասում եք, որ ազգի շահը պետք է գերակա լինի անձի շահից։ Գիտեք, շատ վտանգավոր հարց եք տալիս, որտեվ այսպես ասեմ, հա, ինչպես եմ ես տեսնում, որտեվ ձեր հարցը ասում եմ ուղիղ կամ այսպես թե այնպես երկու ձևն էլ սխալ կլինի պատասխանել։ Մենք պիտի ունենանք ուժեղ պետություն, որի քաղաքացիները առնվազն հնարավորություններ կունենան լայն երջանիկ լինելու համար։ Այդպես մեկը մյուսից չի կարելի տարանջատել, չի կարելի ասել հանուն պետության թող լինի բռնապետություն ստեղ, կամ ասել օրինակ հանուն ժողովրդավարության մենք պատրաստ ենք մեր պետականությունը կորցնել, երկուսն էլ սխալ են, դա պիտի իրար հետ զարգանա, էլ ասենք դա ոնց որ մտավորական մարդը լավ կլինի, որ միաժամանակ մարզվի եւ ֆիզիկապես ամրակազմ եւ առողջ լինի, ինչպես նաեւ սպորտսմենն էլ չպետք է լինի այսպես երկու բար չկարողանա իրար կապի, ցանկալի կլինի, որ գրքեր կարդալու հետ սեր ունենա, միայն այդ ժամանակ մարդը իրոք լինում է այսպես ոնց ասեմ, մարդու հետ հաճելի է շփվել, այդպես էլ մեր պետությունը պիտի լինի, որ արտաքին աշխարհի մեծ պետություններին հաճելի լինի մեզ հետ շփվել, հարգեն մեզ։ Եվ թերևս եզրափակելով այսօրվա մեր հարցազրույցը, ինչ եք կարծում, մեզ ինչ է սպասվում ապագայում մեր պետականության հետ կապված, նաև հետպատերազմական շրջանում, արդեն ռազմական այս իրավիճակում Հայաստանի ինքնիշխանության մասով։ Կարծում եմ, ոնց մեզ պահենք, այդպես էլ կլինի, եթե զգտող լինենք, եթե արժանապատիվ լինենք որպես ազգ, մեզ սպասվում են փառայեղ օրեր եւ պատմական էջեր։ Եթե լինենք ալարկոտ, այսպես շատ տարվենք ինքներս մեզնով եւ ոտնարենք մնացած ամեն ինչը, ինչը որ կապված չէ մեր տան դռնից դուրս, բնականաբար կլինի շատ վատ մեզ համար, ինչպես եղել է շատ այլ ազգությունների համար, ինչպես եղել է նաեւ մեզ համար տարբեր դարերում, երբ մենք մեզ այդպես ենք փայել եւ շատ երկար ժամանակով եղել է ազգային խորը անկում։ Ես լավատես եմ եւ Փարքասո տեսնում եմ հարյուրավոր առնվազն այսպես
մեծ հնարավորություններ ունեցող երիտասարդներ, ովքեր շատ հայրենասեր են, կարծում եմ կհաղթենք այսպես։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք հասարակական գործիչ Դավիթ Աղաջանյանի հետ։ Կհանդիպենք։